Հայաղափոխականդաշնակցության երիտասարդական կառույցի անդամների նախաձեռնությամբ բողոքի ցույց եւ քայլերշավեր կազմակերպվել Լոս-Անջելեսում Դաշնային կառավարության շենքի առջևից դեպի Ադրբեջանի հյուպատոսարան։ Պահանջը մեկներ՝ Լաչինի միջանցքի անհապաղ բացում, ինչպես նաեւ Միացյալ Նահանգների կողմից խիստ պատժամիջոցների կիրառում Ադրբեջանի նկատմամբ, նշում է Գլենդելի քաղաքապետ Արտաշես Ղազախյանը։ Մենք խաղաղություն սիրող եկեք կարուցող ժողովուրդ ենք, որտեղ որ հայերը գոյություն են ունեցել, մենք միշտ զարգացել ենք եւ հիմա մեր պահանջի պրեմ Ամերիկայում ապրող, մեր հարկերը տվող, օրենք հետևող ժողովուրդ այն է, որ այն ներկայացուցիչներին, որոնց մենք քվեարկում ենք, ենք էլ մեր իրավունքները պաշտպանեն իբրև հայ ազգ, որ մենք չոչնչանանք, ոչ էլ անհետանանք։ Կալիֆոռնիայի ասամբլեայի անդամ Քրիս Հոլդենը դիմելով ներկաներին դատապարտեց Լաչինի միջանցքի փակումը, որակելով այն մարդու իրավունքների կոպտագույն խախտում։ Is a human rights violation. Հազարավոր քաղաքացիներ այսօր զրկված են ապրելու համար անհրաժեշտ կենսական նշանակության պարագաներից։ Իրավիճակը խիստ դատապարտելի է։ Մենք կանգնած ենք հայ համայնքի կողքին եւ նահանգային օրենսդիր կառույցում շուտով ներկայացվելու է բանաձև, որով կպահանջենք նախագահից եւ կոնգրեսից հստակ քայլերով պայմանագրերի ենթարկել Ադրբեջանին եւ պահանջել բացել Լաչինի միջանցքը։ That in Sacramento we will be presenting a resolution. Բողոքի ցույցի մասնակիցները դատապարտող կոչերով Լոս Անջելեսի ամենաբանուկ հատվածներում իրենց ձայնը լսելի դարձնելով վճռական են շարունակել պայքարը Հայաստանի սահմանների եւ Լեռնային Ղարաբաղում ապրող քաղաքացիների իրավունքների պաշտպանության համար։ Ուրեմն ունենք շատ հստակ պահանջներ, առաջինը որ ամերիկյան կառավարությունը օժանդակությունը, ֆինանսական օժանդակությունը թատրեցնի ադրբեջանական կառավարության, երկրորդ որ փանացեվ անցնեն Արցախի հայության ինը բաստ եւ թիգուն կարգին Արցախի հայության մարդասիրական օժանդակություն ղրկելով։ Եկած ենք որ մեր աջակցությունը ցույց տանք Արցախի մեր ժողովրդին, որ մենք ոս ամերիկայի մեջ իրենց մորցած չենք, մենք իրենց հետ ենք։ Ուզում ենք որ բլոկեյդը վերջանա եւ օգնեն Հայաստան եւ Արցախը եւ փանան Լաչին ջամփան։ Մենք ուզում ենք մեր սահմանները բացվեն ու դրանից զատ ուզում ենք մեր երկիրը ապահով մնա։ Լաչինի միջանցքի շուրջ տիրող իրավիճակը խոչընդոտ է Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղ գործընթացի առաջխաղացմանը, հայտարարում է Եվրոպայի ու Եվրասիայի հարցերով Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Քերին Դոնֆրիդը Ամերիկայի ձայնի հայկական ծառայությանը տված հարցազրույցում։ Պետքարտուղարության բարձրաստիճան դիվանագետը վստահեցրել է, որ Վաշինգտոնը ակտիվորեն ջանքեր է գործադրում միջանցքի վերաբացման ուղղությամբ։ Դոնֆրիդը ընդգծել է Լաչինի միջանցքի արգելափակման հարցը առաջնային էր պետքարտուղար Բլինքենի Ադրբեջանի ու Հայաստանի առաջնորդ ների հետ վերջին հերապսազրույցում։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։